կան բրոնզե առարկաներ, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ երկրորդ հասարամյակ, եւ կան կավե առարկաներ, որոնք նույնպես հանվել են, հանված առարկաները եղել են 9-ից 10, 11, 12-րդ դարեր եւ ավելի ուշ ժամանակաշրջան։ Բերդ պատմամշակութային արգելոցի համար անցնող տարին արգասաբեր էր։ Պատմության եւ կենցաղի թանգարանի ֆոնդը համալրվել է Բերդ համայնքի տարածքում հայտնաբերված 134 գտածոյով, որոնցից 91-ը ազգագրական, 43-ը հնագիտական։ Թանգարանի մի քանի բաժինների 1000-ից ավելի ցուցանմուշները ձեռք են բերվել հիմնականում հավաքչությամբ, մասամբ նաեւ նվիրատվությամբ։ Բերդի նախկին թանգարանը պատմամշակութային արգելոց է դարձել 2013-ին, մոտ 13 հեկտար տարածքով, Տավուշ ամրոցով եւ այլ հնավայրերով։ Թանգարանը հիմնվել է 1982-ին, երբ կառուցվել է շենքը։ Այն նորոգման կարիք ունի, ինչը ըստ վարիչի հեռու չէ, իսկ այս տարվան հրաժեշտ կտան ներս ու դրսի արդեն նկատելի բարեփոխումներով, թե պահպանության ծառայության, թե համայնքապետարանի աջակցությամբ։ Թանգարանում վերջի կատարված աշխատանքներից խոշոր աշխատանք, դա լուսավորության համակարգի կապիտալ վերանորոգումներ, վերականգնումներ, որը երկար տարիներ խոցելի դեղեր թանգարանում, եւ այդ աշխատանքը բարձր մակարդակով կատարվել է համայնքապետարանի միջոցներով։ Կառուցվել է մետաղյա ցանկապատ, կառուցվել է մետաղյա դարպասներ, վերականգնվել է 100 մետրից ավել եզրաքարեր, մայթը ճեմուղին վերականգնվել է, մոտեցնող ճանապարհը նույնպես գտնվում է վերականգնման փուլով։ Մշակութային օջախը այցելուների պակաս չունի նաև ակտիվ գործունեության և նախաձեռնողականության շնորհիվ։ Շրջանի 22 դպրոց բոլորը այցելել են, և թանգարան, և Տավուշ ամրոց, և նաև մենք կարողանում ենք կազմակերպել այցելություններ, էքսկուրսիաներ մեր, ասենք, հաշվեք շրում չգտնվող հնավայրեր։ Մենք մի քանի տուրիստական կազմակերպությունների հետ համագործակցում ենք, գալիս են, հետաքրքրվում են։ Ինձ թվում է, որ զարգացման պրոցեսը գնում է։ Նկարահանման պահին թանգարանի այցելուները Բերդ համայնքի Չորաթան գյուղի դպրոցականներն էին, իրենց ուսուցչուհու հետ։ Շատ ուրախ եմ, որ մեր Բերդ տարածաշրջանում ունենք այսպիսի լավ թանգարան, հագեցած, ինչու չէ նաև շատ լավ ներկայացնող գիդ։ Նոր տարում ջանքերը կուղվեն նաև արգելոցի զբոսաշրջային գրավչությանը։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահրամ Զարգարյան, Լուրեր։